Ասում են կատարելությունը դա պարզության մեջ է։ Այս համեստ արտաքինով, մանկական ժպիտով, խելացի եւ բարի աչքերով, ռոմանտիկ ներաշխարով, բայց կայուն խառնվածքով մարդը իր բավականին երիտասարդ տարիքում արդեն կարողացել է իր հաստատուն տեղը գտնել եւ դառնալ քաղաքական ճանաչված դեմք Լոս Անջելոսի հայ համայնքում։ Նրան սիրում եւ ճանաչում են բոլորը։ Նյուտոնն ասել է՝ «Տվեք ինձ հենման կետ եւ ես կփոխեմ ողջ աշխարհը»։ Վայ, եթե դուք ունենայիք այդ հենման կետը, ինչ կփոխեիք աշխարհում։ Դե ցանկալի կներ իհարկե, որ աշխարհում ավելի շատ արդարություն լիներ, որ բարին հաղթեր, ցավոք իրականությունն այդպեսին չի։ Բարին միշտ չի հաղթում, արդարությունը միշտ չի հաղթանակում, եւ դրանք այսպես արժեքներ են կամ արդյունքներ են, որի համար արժի միշտ պայքարել։ Հետևաբար դա կուզեի իրագործել։ Փոխեիք բարի եւ չարու հաղթանակը տեսնել։ Փոխի բալանսը դեպի ավելի շատ դեպի բարին, քան այ ինչպես գեղեցկությունը, այնպես էլ հումորը փրկում է աշխարհը։ Ձեր կյանքում եղել են դեպքեր, որ շատ վատ իրավիճակից կարողացել եք հումորով դուրս գալ, եւ ընդհանրապես ինչպես եք վերաբերվում հումորին։ Հումորին շատ առողջ ձեւ եմ վերաբերվում, հաճախ ինձ մեղադրում են, ասում են, որ հումորի զգացումից թույլ եմ, իմանալով ընտանիքի սանտաններն են այսպես ասում։ Բայց չէ, կարծիքով հումորը շատ լավ բան է, դրական ձևով կարելի է օգտագործել այն շատ, եւ իհարկե եղել են այդպես կոնկրետ օրինակներ չեմ հիշում, բայց բնական է հումորի զգացում ունենալը նախ այդպես ծայրահեղ, այո, օգնում է նախ ծայրահեղ վիճակների մեջ չընկնելու համար, երկրորդն էլ դուրս գալու համար էլ համոզված եմ, որ շատ օգտակար է։ Այևս մեկ հարց, ասում են ամեն դեպքում չի, որ կարելի ասել ճշմարտությունը, եւ սուտ կա, որ 100 ճշմարտություն արժի, դուք ինչ կարծիք եք այդ մասին։ Պրակտիկ, երևի պրակտիկ տեսանկյունից դա իրոք այդպես է։ Չեմ կարծում, որ աշխարհի երեսին կա որևէ մի անձնավորություն, որը երբևէ որևէ ոչ ճշմարտություն չի ասել, հենց թեկուզ հենց այդ դրդապատճառներով։ Իհարկե սուտը այնպիսի բան է, որից միշտ խոսափել է պետք, կառուցողական բան չի, լավ բան չի կարելի շատ սпасել սուտից, եւ ընդհանրապես երբ որ սուտը շատ է օգտագործում, դա սովորական այսպես երևույթ է դառնում, սովորություն է դառնում։ Հետևաբար հնարավորին չափ պետք է ճշմարտախոս լինել, եւ ճշմարտությունը ի վերջո իմ կարծիքով շատ ավելի լավ արդյունքներ է բերում, քան սուտը։ Այսինքն, բայց միշտ չի, որ կարելի ասենք գույրին ասել դու գույր ես կամ կաղին ասել դու կաղ ես։ Անշուշտ, նման դեպքերում, այո, որոշ դեպքերում իհարկե մարդը կեզ սպասում։ Եվ կա նաև անվնաս սուտ, չի, որ ոչ մեկին չի խանգարում, բայց ինչ որ իրավիճակից կարող է քեզ փրկել։ Կա, բայց ես նորից համոզված եմ իմ տեսանկյունում, որ նույնիսկ այդպիսի սուտը պետք է պետք է գիտակցես, որ սուտ է դա։ Ի վերջո սուտ է, եւ սուտը լավ բան չի, հետեւաբար սուտից պետք է հեռու մնալ։ Քայլիր Լոս Անջելոսի փողոցներով, մոտեցիր յուրաքանչյուր հայի եւ հարցրու, թե ով է Զարեհ Սինանյանը։ Բոլորը կժպտան եւ միաբերան կպատասխանեն. կարգին մարդ, լավ հայ եւ արժանի քաղաքացի։ Լավ, անցնենք ձեր քաղաքական դաշտին, քանի որ Լոս Անջելոսում դուք բավականին ճանաչված քաղաքական դեմք եք։ Այո, շատ մարդկանց եմ հարցրել, խոսել, բոլորը ձեզ շատ լավ են հիշում։ Այդ ճանաչվածությունը ձեզ ինչքանով է օգնում եւ ինչքանով է խանգարում ապրել կամ գործել, կամ ո՞նց եք վերաբերվում դրան։ Այդ դուք քայլում եք ձեզ ճանաչմին, ասում են՝ «Օ՜, Զարեն»։ Գիտեք, ընդհանուր առմամբ դրական երևույթ է իհարկե, որովհետեւ իմ, ես ասինքն իմ քաղաքական, այսպես անունս կամ համբավս փորձում եմ օգտագործել խնդիրներ լուծելու համար եւ ոչ հակառակը, ոչ խնդիրներ ստեղծելու համար, իսկ ճանաչված լինել այդ իմաստով իհարկե օգտակար է։ Որոշ դեպքերում իհարկե սահմանափակում է այսպես ազատությունը մարդու ամենօրյա կյանքի, որտեղ ես կարող եմ, գիտեք, նույնիսկ քաղաքից դուրս լինեմ, բայց ինձ ճանաչեն։ Ես կարող եմ գնամ ինչ-որ մի տեղ, որ երեխաներից հետ եմ մնացել, որ կապ չունի որևէ քաղաքական միջոցառման կամ քաղաքական երևույթի հետ, եւ
Այդտեղ ես կարող եմ ստիպվածնել ընտանիքից կտրվել եւ ժամանակ անցկացնել ինչ որ մի անձնավորության հետ, որը ուզում է պարզապես զրուցել ինձ հետ։ Բայց դրանք կարծում եմ այսպես մեծ պատճառներ չեն դրանից նեղվելու համար, ճանաչված լինելուց նեղվելու համար։ Հետևաբար դրականորեն եմ մոտենում, ես մարդամոտ մարդ եմ, ասենք մարդ սիրող մարդ եմ նաեւ։ Հետևաբար այդ ճանաչվածության հիմնական արդյունքը նաեւ որ հաճախ առիթ եմ ունենում մարդկանց հետ առնչվելու, մարդկանց հետ խոսելու, իրենց խնդիրների մասին, իրենց կարծիքները լսելու, իսկ դա քաղաքական ասպարեզում գտնվող մարդու համար շատ դրական բան է։ Իսկ Զարե Սինանյանը ինչու ընտրեց քաղաքագետի կամ իրավագետի մասնագիտությունը, դա ինչ-որ խորհրդով էր, դա ձեր ցանկությամբ էր, ինչպես խաչվեցին այդ ճանապարհները։ Ուրեմն սկզբից քաղաքագետի մասին ասեմ, զուտ այսպես ճակատագրի բերումով եւ դրական իմաստով ասեմ, որովհետեւ ես ընդունվեցի UCLA համալսարան որպես տնտեսա բիզնես մասնագիտությամբ, business economics մասնագիտությամբ ընդունվեցի եւ 1 տարի այդ ուղղությամբ էի սովորում, ասեմ որ իմ սիրտը միշտ, ոչ միայն սիրտը, այլ ուղեղս միշտ եղել է ընկնված քաղաքականության եւ քաղաքական պատմության մեջ։ Փոքր տարիքից, շատ փոքր, դեռ 4-5 տարեկանից, երբ սկսեցի կարդալ կամ գիտակից այսպես կյանք սկսեցի վարել, քիչ թե շատ ինձ հետաքրքրել է պատմությունը, հետաքրքրել է պատմություն, քաղաքական պատմությունը, այնաշան հետաքրքրել, որ ասեմ ուրիշ ոչ մի բան չի հետաքրքրել համարյա, այո, այդ ձևով տարված եմ եղել նման խնդիրներով։ Հետագայում իհարկե Միացյալ Նահանգներում, Միացյալ Նահանգներ տեղափոխվելուց հետո ես պրակտիկ նկատառումներով մտածեցի, լավ, տնտեսագետ դառնամ, ներողություն, իրավաբան դառնամ, իսկ իրավաբան դառնալու համար մտածեցի, որն է ամենապրակտիկ մասնագիտությունը մինչ իրավաբանական ասպիրանտուրա գնալը։ Եվ այդ business economics-ին ինձ համար շատ էսպես ակտուալ թված։ Իհարկե այդ առաջին տարվա ընթացքում UCLA համալսարանում հասկացա, որ չէ, ես պետք է վերադառնամ քաղաքականության եւ պատմության եւ չէի կարող ընտրել որ մեկն եմ ուզում, ասեցի երկուսն էլ անել եմ, երկուսից էլ դիպլոմա եմ ստանալու։ Եվ այդպես ստացա քաղաքագիտության եւ պատմության կոչումները UCLA համալսարանից։ Դրանից հետո ինչպես որ ծրագրել էի, գնացի իրավաբանական համալսարան։ Իրավաբանականն էլ եւս Միացյալ Նահանգներ տեղափոխվելու ինչ որ արդյունքներ, պրակտիկ գիտություն, պրակտիկ մասնագիտություն, որը ոչ միայն հետաքրքիր է, այլ նաև եկամտաբեր է։ Գիտեք, նոր էմիգրանտների համար, հաճախ նոր էմիգրանտները, որոնք քրթական ուղղությամբ են գնում, փնտրում են, այսպես եկամտաբեր ինքնահաստատման համար պրակտիկորեն օգտակար մասնագիտություններ, եւ դրա արդյունքում դու տեսնում ես շատ հայ բժիշկներ, շատ հայ իրավաբաններ, շատ հայ հաշվապահներ եւ այլն եւ այլն։ Նույն բանն էլ ինձ հետ պատահեց։ Այ դուք ասիք շատ պրակտիկ գիտություն է, իսկ քաղաքական գործը չկարող է լինել ռոմանտիկ եւ այնչքան կոգնի եւ ինչքան խանգարի այդ բնավորության գիծը ունենալու, երբ որ ունես այդ բնավորության գիծը։ Շատ լավ հարց եք տալիս։ Ինձ թվում է քաղաքական գործիչը, լավ քաղաքական գործիչը պետք է անպայման ռոմանտիկ լինի ինչ-որ չափով։ Պետք է ինչ-որ տեսլական ունենա, որը մյուսներին ան իրագործելի է թվում, որտեվ միայն այդ դեպքում կարելի է հասնել այնպիսի արդյունքների, որոնք, ասենք, ուրիշները կամ արդեն չեն հասել կամ չեն կարող հասնել։ Եթե շատ պրակտիկորեն մոտենաս եւ ռոմանտիկան լրիվ հանես այս ասպարեզից, գիտեք, շատ ամեն ինչ չոր ու տխուր կստացվի եւ ասեմ մարդկային պրոգրեսն էլ կդանդաղի ու շատ հեռու չենք հասնի։ Բավականին 7000 տարիքում դուք ունեցել եք բավականին լուրջ պաշտոն, Գլենդելի քաղաքապետ, եւ 7000 տարիքը ձեզ կարեւոր որոշումներ կայացնելու համար օգնել է, կամ ընդհանրապես քաղաքական գործիչը ինչ տարիքից պետք է մտնի քաղաքականություն, որ կարողանա կարևոր որոշումներ կայացնել։ Տարբեր մարդկանց համար տարբեր տարիքն է համապատասխան։ Ասեմ, որ իմ դեպքում, ասենք, համատաբար 7000 տարիքս երևի օգնել է այն իմաստով, որ ավելի անկաշկանդ եմ եղել։ Երբ որ շատ երկար ես լինում քաղաքականության մեջ, որ երբ որ շատ երկար ժամանակ ես անցկացնում այդ ասպարեզում, այսպես կապանքներ են առաջանում որոշ, քաղաքական կապանքներ եւ այլն, որոնք սահմանափակում են գործունեության ազատությունը։ Իսկ երբ երիտասարդ ես, ինքնաբավ շատ ավելի թարմ ես, ավելի համարձակ ես, ավելի պատրաստ ես ռիսկերի դիմել, ավելի պատրաստ ես այդ ռոմանտիզմին
ռոմանտիկային ընթերցում գնալ, այո։ Վերջերս Ամերիկայի նախագահի ընտրություններն էր եւ այնտեղ Թրամփը եւ Հիլերի Քլինտոնը իրենց այսպես ասած ձայնն էին դրել։ Այ ինչպես եք նայում կնոջը քաղաքականության մեջ եւ որովհետեւ այսպես ասացված կա, ասում են կնոջ տեղը խոհանոցն է։ Հիմա կինը տեղափոխվել է քաղաքական դաշտում։ Ինչ որոշումներ կարող է ընդունել կինը քաղաքական դաշտում եւ ընդհանրապես նրա տեղը քաղաքական դաշտում ինչքանով է ապահովված։ Ուրեմն սկզբից հենց ասեմ, որ բջջային մակարդակով ողն ու ծուծով դեմ եմ այդ կնոջ տեղը խոհանոցի արտահայտությանը, համարում եմ այն տագետ արտահայտություն, կներեք, որովհետև երևի թերևս մարդիկ, որոնք չեն շնորհակալություն, որովհետև դեռ միջև այժմ կա այդպիսի արտահայտություն։ Գիտեմ, եւ ես դա տեսնում եմ եւ լսում եմ հաճախ, որ ինձ շատ տխրեցնում է, որովհետև ես վատ եմ զգում այդ մարդկանց համար, որ չեն առնչվել այն կանանց հետ, որոնց հետ օրինակ ես կյանքում առնչվել եմ, երջանիկ եմ եղել, որոնք հսկայական կարողությունների տեր են, չեն զիջում որևէ տղամարդու որևէ, ասենք, այդպես այդպիսի միջավայրում։ Գիտեք, հիմա կարող է թերևս չո ֆիզիկական աշխատանքի մեջ կամ ինչ որ, եթե ձեռնամարտի մասին է խոսքը գնում, միգուցե տղամարդի իհարկե առավելություն են, բայց ինտելեկտուալ իմաստով, կարգապահության, սկզբունքայնության, չգիտեմ, բոլոր այն հատկությունները, որոնք անհրաժեշտ են ոչ միայն քաղաքականության համար, այլ ցանկացած լուրջ մասնակցության համար, կանայք բացարձակ տղամարդկանց չեն զիջում։ Այսինքն դուք կողմ եք, չէ՞, այդ գենդերային հավասարության։ 100%, գիտեք, ես իմ մայրը եղել է բարձրակուն կրթություն ունեցող կին, նա միշտ աշխատել էր ամբողջ կյանքը, նույնը իմ կինն է, որը շատ հաջողակ իրավաբան է։ Ես այնպիսի կանանցում շրջապատված եղել, որոնք միայն հարգանք են իմ մեջ առաջացել իրենց նկատմամբ։ Եվ չնայած ասենք միգուցե իմ տատիկները չեն եղել բարդ կրթություն ունեցած մարդիկ, չեն եղել, բայց ներքին կրթություն են ունեցել, հետևաբար ես չեմ կարող կանանց նայել այդ նման այսպես ակնոցներով, այո, որ իրենց տեղ խոհանոցում է։ Ճիշտ ասած, շատ տղամարդիկ շատ ավելի խոհարարներ են, քան կանայք։ Եվ բոլոր լավ խոհարարները տղամարդիկ են, թերևս դրա եզրակացությունն է, որ մեզանից շատ էի տեղն է խոհանոցում։ Իհարկե կատակի վերացեցինք, բայց չէ, գիտեք, կանայք հսկայական մարդկային ռեսուրս են ներկայացնում ցանկացած հասարակության համար։ Ես օրինակ վերջերս նայում եմ, որ կարծեմ ասեցին, որ Հայաստանի զինված ուժերում 2000 կին է ծառայում։ Այո։ Շատերը պայմանագրային են, իհարկե, ու դա շատ գովելի բան է, իհարկե։ Տեսեք, այն ուժեղ պետությունները աշխարհ, օրինակ, որոնք չպետք է որ ուժեղ լինեն, բայց շատ ուժեղ են, հզոր են, միամտքիս իհարկե Իսրայելն է գալիս։ Այո, որտեղ է։ Բոլոր կանայք ծառայում են, բոլորը, անխտիր։ Ուրեմն իրենք ինչ են, չեն հասկանում, սխալմամբ են կանանց թույլատրել բանակային, ոչ, ուրեմն նույնիսկ բանակային պայմաններում կանայք իրենց ուրույն տեղ ունեն եւ հսկայական դեր են խաղում նման պետությունների ճակատագրի մեջ։ Եվ վերջիվերջո այս երկիր մոլորակի, այսպես ասած, գործարանը կինն է, կոպիտեր բառը, բայց որովհետեւ կինը ինքն է մարդ ստեղծում, չէ՞։ Կինը ինքն է որդի դաստիարակում։ Այդ շատ հետաքրքիր բան ասեցիք, ես էլ դա հաճախ չեմ հասկացել, այն հասարակությունները չեմ հասկացել, որտեղ կանանց ստորադասում են, այսինքն կամ կրոնական մակարդակով, կամ չգիտեմ հասարակության մակարդակով կանայք դիտվում են որպես երկրորդ դասի մարդ, կամ ինչ-որ տունը մնալու համար նախատեսված ինչ-որ էակներ։ Դրանք չեմ հասկանում, որտեղ լավ չէ, որ այդ նույն կանայք են մեծացնում այդ տղամարդկանց, ո՞նց են իրենք կարողանում հետո շուռ գալ եւ կանանց այդպես առհամարանքով վերաբերվել։ Ինչո՞ւ մի բան են չի իրենց հասարակությունում, դա հաստատ։ Ով չի ճանաչում իր արմատները, նա չի ճանաչում իրեն։ Զարեի ինքնաճանաչումը սկսել է իր արմատներից։ Լավ, քանի որ խոսեցինք այսպես մայր ծնող, այդ թեմաները շոշափվեց, այ ես ուզում եմ իմանալ, որտեղից են գալիս ձեր արմատները։ Ուրեմն իմ արմատները գալիս են Արևմտյան Հայաստանից եւ ոչ Արևմտյան Հայաստանից, ընդհանրապես ոչ Հայաստանից, այսպես ասեմ։ Ահա, նույնիսկ այդպես։ Այո, հայրական կողմս, ուրեմն հայրական պապս, ըհա,
ծնվել է Պարտիզակ քաղաքավանում, որը գտնվում է Մարմարացովի ափին, Ստամբուլից մոտ 100 կիլոմետր հարավ հեռավորության վրա։ Պապս Զարա Սինանյան ումանով ես, ումանով ես կրում եմ։ Դա եղել է մի օրինակ շատ ունիկալ քաղաք Հայաստանից դուրս, այն իմաստով, որ միայն հայերով է բնակեցված եղել։ Պարտիզակ։ Պարտիզակ, այո։ Դրանք գաղթականներ են եղել, կարծեմ Սեբաստիայի տարածքից, Ջելալիների ապստամբության ժամանակ 17-րդ դարում ամբողջ այդ Պարտիզակ գյուղը, տեղի Պարտիզակ գյուղը փախուստի է դիմել, որպեսզի պատերազմից խուսափի, եւ Սուլթան իրենց տուն տեղ է հատկացրել, տարածք է, վայրի տարածք է հատկացրել Մարմարացովի ափին, այսպես Սարերի լանջին, եւ մոտ 250 տարվա ընթացքում մարդիկը տեղ ծաղկող հասարակություն է ստեղծել, այո, պատկերացեք ծովի ափին լեռների կողքը, եւ լավ ինդուստրիային զարգացրել, նույնիսկ ամերիկյան քոլեջ է եղել քաղաքում, բոլոր հայկական եկեղեցիներն են եղել, ներառյալ բողոքական եկեղեցի, մարդիկ ստեղծարար կյանքով, խաղաղ կյանքով ապրել են, եւ իհարկե կտրված մայր հայրենիքից որոշ չափով, այն իմաստով, որ շատ հեռու են եղել ի տարբերություն, ասենք, արևմտյան Հայաստանի, որտեղ մարդիկ իրենց հողի վրա են ապրել, բայց չնայած դրան 15 թվականին, երբ որ ամբողջ արևմտյան Հայաստանը սրի էր քաշվել արդեն, թուրքերը անցան նաև այդ Պարտիզակին, կողքի Ադաբազարին, Օվաջխ կոչված գյուղին, որը Պարտիզակի կողքն է գտնվել, եւ ասում են Պարտիզակն ու Օվաջխը ամուս տղա աղջիկ մենակ իրար են տվել, որպեսզի հայկական մնան։ Դրանց բոլորին հավաքում են, մինչև կարծեմ օգոստոս ամսի վերջը Պարտիզակցիներին էլ քշում են, մինչև Կոնյա են քշում, Կոնյայից գնացքներից հանում են եւ քշում են Տերզոր։ Սպանդի են ենթարկում։ Հրաշքով իմ պապը իր ընտանիքով, ոչ այնքան հրաշքով, ինչքան իր եղբոր շնորհիվ, փոքր եղբոր շնորհիվ փրկվում են։ Ուրեմն սա է մեր անցյալը, հետագայում էլ ինչ որ որոշ երկար պատմություն, բայց հայրս էլ է Կոնստանդնուպոլսում ծնվել, Ստամբուլում է ծնվել հայրս։ Հետագայում իրենք հայտնադարձվել են Սովետական Հայաստան։ Մայրս Երևանում է ծնվել, բայց մորս հայրը մշեցիներ են Թալինից։ Նրանք են արևմտյան Հայաստան, նրանք արևմտյան Հայաստանից են։ Այդպես մայրական մոր կողմը եւս արևմտյան Հայաստանից են, շուտ գաղթածներից ավելի, իսկ հորս մայրական կողմը կեսարացիներ են։ Այսպես։ Եվ նրանք հանդիպել են Երևանում։ Հայրս եւ մայրս հանդիպել են Երևանում, հայրս եղել է մորս, մայրս եղել է հորս ասպիրանտը, չէ, այսինքն հայրս ուսուցիչն եղել մորս, այսպես համալսարանում է, պետական պոլիտեխնիկում են հանդիպել։ Այդպես ընտանիքին։ Եվ ընտանիքին։ Եվ ծնվել եք դուք։ Ծնվել եմ քույրս, հետո ես։ Հետո դուք։ Պաստորեն, դուք կարծեմ թե մինչ 15 տարի ապրել եք 14 տարի Երևանում եւ տեղափոխվել եք Միացյալ Նահանգներ։ Ինչու պատճառ եղել է տեղափոխման համար, թե տեղափոխվել, ասեմ, հայրս, չնայած որ այսպես բավական լավ կենսամակարդակով էր կարողանում ես ապահովել, նա լավ, շատ լավ ինժիներ էր, շատ լավ գործ ուներ, մենք ամեն հարմարանքն էինք Երևանի կենտրոնում էինք ապրում, բայց հայրս անհաշտ հակակոմունիստ էր։ Անհաշտ։ Եվ երբ հորաքույրս տեղափոխվեց Միացյալ Նահանգներ 78 թվականին, բնականաբար հայրս ասեց, ես չեմ ուզում, չեմ տեսնում երեխաների ապագան կոմունիզմի պայմաններում, այսպես, եւ դա տևեց 9 տարի, թե 8 տարի, մինչեւ Աֆղանստանի պատերազմի պատճառով ընդհատվեց այդ հոսքը, հետո սահմանները բացվեցին 80-ի պերեստրոյկայից հետո, եւ հայրս ասեց, գնանք։ Այն ժամանակ իհարկե ոչ ոքից մտքով չէր անցնում, որ Հայաստան, որ Սովետական Միությունը փլուզվելու է, որովհետեւ հայրս ասում է, դեք փտած էր, ասում է, փտած երկիր է սա, քանդվելը, որ քանդվի փիզձևով է քանդվել, բայց հայրս խոսում էր, ասենք 50-100 տարի հետո, ոչ մեկի մտքով չէր անցնում, որ բարիսմի իմաստով 3 տարի հետո այդ երկիրը գոյություն չեր ունենա, ու 88 թվի մարտ ամսին մենք դուրս եկանք Հայաստան։ Պաշտոն 14 տարեկան, դա բավականին հասուն պատանեկության տարիք էր, հա, հետո ոնց տեղի ունեցավ այդ տրանսֆորմացիան, էլի Հայաստանից հետո։ Գիտեք, որոշ իմաստով շատ հեշտ ձևով, որոշ իմաստով բավական դժվար։ Հեշտ այն իմաստով, որ ես եկա, գիտեք, Երևանում անգլիական դպրոցում էի սովորել, այնց խոսակցական պրակտիկ շատ լավ չէի խոսում, բայց պաշարս եւ գիտելիքները շատ մեծ էին անգլերեն։ Հետեւաբար մոտ 3 ամսվա ընթացքում ես խոսակցական լրիվ հանգիստ խոսում եմ, եւ այդ իմաստով շատ ամենահեշտ ես հարմարվեցի, բնականաբար, որովհետեւ ամենաերիտասարդ ես էի, փոքր ես էի տան։
Իսկ այն իմաստով, որ ամեն դեպքում ես կտրվել էի իմ հողից, չնայած ելի 14 տարեկան, բայց ես շատ ընկերներ ունեի, շատ ընկերներ ունեի եւ շատ բան կորցրեցի գալով այստեղ, իհարկե կյանք առաջ ընթացավ եւ ամեն ինչ տեղն ընկավ։ Այդ ձեր մանկության տարիների ամերը կամ պատանեկության տարիների ամենավառ հիշողությունը, որ երբևէ հիշում եք կամ շատ տպավորվել է։ Իմ ուրեմն մանկության տարին ասեմ, որ ես շատ դրական եմ հիշում, շատ լավ։ Իմ կյանքը շատ լավ է եղել այն իմաստով, որ ինձ սիրող ծնողներ եմ ունեցել, այո, ամենակարևորը ինձ սիրող ծնողներ եմ ունեցել եւ կյանքում շատ հնարավորություններ եմ ունեցել, նույնիսկ այդ պատանի տարիքում։ Շնորհակալ եմ ծնողներիս, որ հնարավորինչափ ինձ անկախություն են տվել կյանքում։ Մենակ 11 տարեկան հասակում ինձ ուղարկեցին Ռուսաստան ճամբար, ամառային ճամբար։ Իհարկե մի քիչ առաջ հայացքից մի քիչ շոկային է, բայց լավ էր, շատ լավ էր։ Գնաց։ Դրանից հետո կայացման process-ը, հետո ու իմ բոլոր ասեն ամենապայծառ հիշողությունները միշտ ամառային ճամբարներից են։ Ինչ հաճախականություն ամբեք հիմա գնում Հայաստան գալիս։ Փորձում ամեն տարի գնալ։ Տարին մեկ անգամ ընդհանրապես դա համընկնում է, այնպես եմ անում, որ համընկնի երեխաների ամառային արձակուրդներ, որպեսզի երեխաներին էլ երեխաներին տանեմ, հիմնական իմաստը դա է, ասեմ, գնալու, որ երեխաները չկտրվեն, այո։ Իսկ երեխաների դաստիարակությամբ ով է զբաղվում, դուք թե մայրը, ես գիտեմ, որ դուք 4 երեխա ունեմ։ Երեխա ունեք եւ բրավո ես։ Այո, ճիշտ ասեմ, երեխաների դաստիարակությամբ տատիկն ու պապիկն են իմ ծնողներն են զբաղվում, այո, որտեվ շատ կարեւոր բան է, ասեմ ձեզ։ Շատ։ Ես ասեմ իմ դաստիարակությունը տատիկ-պապիկ դեռ չեն խաղացել, որովհետև տատիկ-պապիկները մեր հետ չեն ապրել եւ շատ ուրիշ թորնիկներ են ունեցել, բայց ես շատ ուրախ եմ, որ իմ ծնողներն են մեծ դեր խաղում, որովհետև շատ դրական է իրենց ազդեցությունը։ Խոսում են երեխաները հայերեն։ Իհարկե խոսում են։ Խոսում են, գիտեք, աղջիկս կատարյալ է խոսում, շատ լավ է խոսում, նա մի մեծ զավակն է։ Եվ այսպես հերթականությամբ որքան գնում ենք ավելի փոքր, այնքան վատ են խոսում հայերեն, որովհետև այնքան մեծ քրոջ եւ եղբայրների ազդեցությունը շատ է, իսկ նրանք իրար մեջ սկսել են անգլերեն խոսել։ Սա մի խնդիր է, որ բոլորի տներում կա, այսպես անհաղթահարելի թվացող մի խնդիր է, նույնիսկ մեր տանպես, որտեղ մենք էս ֆանատիկորեն էսպես նվիրված ենք մեր, այո, մենք մեր մեջ։ Դուք տանը հայերեն եք խոսում, իրար հետ հայերեն եք շփվում։ Այո։ Եվ կինս էլ չնայած որ արամտա հայ է, հայախոս է, բայց իրենց դեմ չենք կարողանում արդյունավետ ձևով պայքարել։ Մի վարքյան այսպես գլուխները շուռ են տալիս, իրենք անգլերեն են խոսում իրար հետ։ Աշխարհի 3 գայթակղությունները՝ փող, իշխանություն եւ փառք։ Ահա։ Եվ Աստծո պատգամը, հույս, հավատ, սեր, այն ինչ է կարծում, ինչ են մարդիկ անընդհատ գայթակղության ետևից վազում։ Դե որտեւ մարդիկ կատարյալ էակներ չեն, նրանք հեշտությամբ գայթակղվում են, այսպես գրավիչ բաներով, իսկ այդ բաները, որ դուք թվեցիք, փառք, փող, իշխանություն եւ իշխանությունը գրավիչ են։ Գիտեք, եթե չափավոր լինի այդ ամենը, այդքան վատ բաներ չեն դրանք երեքն էլ։ Իհարկե։ Եթե մարդիկ կարողանում են փառք ձեռք բերել ինչ-որ լավ արժանիքների համար, դա էլ վատ բան չի։ Եթե փողը այսպես ինքնանպատակ չի դառնում կամ ուրիշների դժբախտության հաշվին չի ձեռք բերվում, այո, դա էլ վատ բան չի։ Իշխանությունը, եթե այն օգտագործում է դրական նպատակներ իրագործելու համար եւ մանավանդ մեծ լայն շրջանակների հասարակության օգուտը պաշտպանելու համար, դա էլ վատ բան չի, շատ լավ բան է։ Եթե գիտակցաբար վերաբերվեն այդ 3 այո գայթակղություններին, իհարկե։ Բայց գիտեք, բայց չարաշահվում է հաճախ, մարդիկ հաճախ իրենք իրենց կորցնում են և իշխանության մեջ, և փողի մեջ, և փառքի մեջ մանավանդ, ցավալի է, բայց դա մեր մարդկային բնույթն է։ Մենք Աստծուն հավատում եք։ Աստծուն հավատում եմ, այո։ Ինչ կասեիք, երբ որ տեսնեիք իրեն։ Երևի փորձեի հասկանալ, թե սա ամս ամբողջը ոնց է գործում, այս մեր իրականությունը ոնց է, ինչ մեխանիզմը, ինչ համակարգ է գործում, դա կուզեի, ինչ որ տեխնիկական հարց կտայի ավելի շատ, քան ինչ որ որևէ ինչ որ պրետենզիա չունեմ Աստծո նկատմամբ այն իմաստով, որ ամենավատ բաներն էլ որ տեղի են ունենում, ես ինչ որ դրա մեջ լավ բան չէ, պատճառ եմ տեսնում, այո, տեսնում եմ, փորձում հասկանալ ինչի է, ինչու է դա այդպես, նույնիսկ
չեմ ինքան հաճախ ասում ենք, ինչ Աստված ոնց կարող էր թույլատրել, որ միլիոն կես անմեղ հայերին ցեղասպանության ենթարկեին։ Գիտեք, ես այդ փուլից անցել եմ արդեն, ես ավելի մտածում, լավ, մենք ինչ սխալ արեցինք, որ Աստված թողեց, որ նման բան տեղի ունենա։ Այսպես այքնականատարին։ Մի բան արել ենք, ոչ թե իմաստով, որ մենք արել ենք ու մենք արժանի ենք պատժի, այլ մի բան արել ենք, որը նման իրավիճակ ստեղծեց։ Գիտեք, եթե ասենք Աստված ինչ որ գեր էակ է, ինչ որ մի էություն է, որը մենք հստակ չենք հասկանում դեռ, այդ գերեակը չի կարող ամեն մեկի այսպես ամենօրյա հարցերը լուծի։ Եվ եթե հաշվի առնենք, որ 100% ով մենք մարդիկ այս մոլորակի վրա միակ գիտակից էակները չենք համաստեղությունում, և համաստեղության նման մի քանի անսահման քանակությամբ համաստեղություններ կան, այդ Աստված գոչեցելը ո՞ր մեկ օխտիներով զբաղի, վերջը։ Աստված մեզ բանականություն է տվել, ամենակարևորը ինքնապահպանման այսպես ինստինկտներ է տվել, որի երևի ամենաարդյունավետ ձևը համախմբումն է իրար հետ գործելու հատկությունը, իրար հետ երբ որ գործում ես, մեծ արդյունքներ ես հասնում։ Մեր մոտ, հայերի մոտ այդ մի պահը շատ թույլ է, շատ թույլ է։ Մենք անհատականություն ենք առանձին։ Դուք նկատել եք, որ հայերը միշտ կայանում են դրսում։ Դե, տեսեք իրականությունը։ Այսինքն մենք մեր մեջ շատ ենք լինում, որովհետև բոլորս անհատականություն ենք և չենք կարողանում թիմային ինչ-որ մի գործ։ Մենք գիտեք, մեր մեջ, ես կարող եմ դրա հակառակն ասել, այն մարդիկ, որոնք մեր մեջ ոնց որ մեզ հետ են պամը, մենք ոնց որ կոդային խոսքեր ենք ուտամ, երևի Հայաստանի մասին է խոսքը, իրենք լավ էլ համախմբված են աշխատում, տեսնում եք, իրենց մոտ ստացվում է, բայց ոնց է, որ դրական ուժերը չեն կարողանում համախմբել, այ դա է պարադոքսի ինձ համար, միթե չար ու վնասակար ու կործանարար ուժերը ավելի մեծ են ու ավելի ուժեղ են մեր մեջ, քան բարի, ստեղծարար, համագործակցող ուժերը, սա է խնդիրը։ Մենք մտածելու և խորելու առիթ տվեցինք, այո, եթե ավելի գլոբալ նայենք հարցին։ Իհարկե, և դրա համար ես չեմ ուզում ասել, որ ասենք, մենք անհատականություն ենք, բայց մի բան չգիտեմ, մենք մեր մեջ վատ հատկություն ենք առաջ բերում, թե ինչ ենք, համ չգիտեմ, ինք ես էլ հստակորեն չեմ հասկանում մեր խնդիրին, չէ, բայց ինչու՞ մենք լուրջ խնդիր ունենք այդ հաստատ։ Իսկ երազանք ունեք, թե ավելի ռեալիստ եք։ Երազանք շատ ունեմ և ռեալիստ լինելով, շատ ռեալիստ եմ, բայց դրա հետ մեկտեղ, եթե երազանք չունենաս, եթե գերնպատակներ չդնես, չէ, իրականում ինչ են երազանքները, այսպես համարյա անկատարելի իղձեր են, բայց եթե նման նպատակների չձգտես, ոչ մի տեղ չես հասնի, եթե կանգնես, ես դրա համար հաճախ զարմանում եմ, երբ մարդկանց ինչ-որ մի բանի մասին խոսում ես և այդ մարդիկ ասում են, դե չէ հա, բայց հիմա սենց է, կամ ես ինչ բանը կա, խոչընդոտը կա և այլն, լավ, հասկացանք, բայց լավ, ձեր նպատակ ինչ է, ինչ ալտերնատիվ եք առաջարկում, կամ ձեր նշաձողը ինչ է, ուր եք դրել։ Ես փորձում եմ նշաձողը բարձր դնել, ոչ թե ինձ համար, այլ ընդհանրապես գլոբալ իմաստով, իմ սպասելիքները կյանքի նկատմամբ, աշխարհի նկատմամբ, մեր ազգի նկատմամբ, մեր հայրենի կերպով շատ բարձր են, շատ բարձր են ու ուրիշ, իմ կարծիքով, ցանկացած այլ մոտեցում սխալ է։ Ինչպիսին կուզեիք տեսնեիք Հայաստանը։ Ինչպիսին կուզեի տեսնել Հայաստանը։ Ինչ փոխել, ինչ ա պետք փոխել, որպես քաղաքական մարդ։ Ուրեմն Հայաստանը առաջին հերթին որ պետք է փոխել, դեք հիմա Հայաստանը նոր այսպես վարչապետ ունի, շատերը, ես էլ կողմնակից եմ նրան, որ այս մարդը եկել է նոր աշխատելու, թողնենք թող աշխատի մարդը, թող այն ուսով, որ դրական տեղաշարժը լինելու, բայց այսպես ներքին ձայնս ասում է, որ չի ստացվի, ինչու, որովհետև մի բան Հայաստանում չկա, արդարություն, բացատրեմ, որպես իրավաբան արդարություն ասելով, ես հասկանում եմ ոչ թե ինչ-որ Աստծո կողմից տված արդարության մասին, այլ պետական, իրավական արդարության մասին, Հայաստանը մի երկիր է, որտեղ իսպար բացակայում է արդարադարության համակարգ, չկա տենց բան, ասինքն կեղծ է, դուք Հայաստանից վերջին 15-20 տարվա պատմությունը նայեք, նշուլ չկա արդարադատության, ասինքն եթե որևէ մեկը խնդիր ունի, այդ մարդը երբեք չգիտի ինքը պաշտպանված է լինելու դատարանի կողմից, թե ոչ, քանի դեռ այդ խնդիրը չի լուծվել, չի կարող լուծվել տնտեսական անկման խնդիրը, երբեք, որովհետև երբեք չի կարող այնպես իրավիճակներ, որ մարդիկ գնան ներդրումներ անել մի պետությունում, որտեղ
չգիտեմ, որ իրենք պաշտպանված են դատական համակարգի կողմից։ Դա այսքան տարիներ եղել է Հայաստանի խնդիրը։ Հիմա վերջերս էլ նոր վարչապետ ասաց, եթե ասեց մեկը, մարդիկ ասացին, ժուրնալիստներ ասացին, եթե ինչ որ մի ներգրողի խանգարեն այդ մենաշնորների իմաստով, ինչ անենք։ Վարչապետ ասաց, ինձ դիմեք։ Զանգեք ինձ, հա, ինձ դիմեք։ Այդ պահին ես հասկացա, որ թերևս որևէ բարենորոգում չի լինելու, տեղի չի ունենալու, որովհետև գիտեք, վարչապետը ինչ որ մեկի կոմերցիոն խնդիրները լուծող չի։ Վարչապետը պետությունն է վարում, պետության գործն է վարում։ Նա չպետք է զբաղվի նման հարցով, դրա համար կա դատական համակարգ, արդարադատական համակարգ։ Քանի դեռ համակարգը չի գործելու, տնտեսությունը չի ուղղվի։ Եթե արդարություն չլինի, մարդկանց դրական տրամադրվածությունը ապագայի նկատմամբ չի փոխվի։ Մարդիկ կհեռանան, որովհետև չեն կարողանում իրենց ապագան մտայնորեն կամ ավելի շուտ հենց երեխաների ապագան կապեն մի երկրի հետ, որտեղ արդարություն չկա, որտեղ հայ մարդը պաշտպանված չի։ Այն երազած Հայաստանը այն երկինն է, որտեղ ցանկացած հայ մարդ, ով էլ նա լինի, ես ամենածայրահեղ իմաստով եմ դա ասում, լինի դա կրոնափող համշենահայը, որը 100 տարի որպես մուսուլման է ապրում կամ 200 տարի, լինի դա սիրիահայը, լինի դա Լոս Անջելեսում ապրող նախկին հայաստանցի, լինի դա Ռուսաստանում ռուսախոս ռուսացած հայը, ով էլ որ լինի, պաշտպանված զգա իրեն իր հայրենիքում, իմանում որ ինչ է լինի կյանքում ինքը Հայաստանում գնալու է ու կարողանալու է ապրել արժանապատիվ ձևով, չեմ ասում որպես հարուստ, որպես արժանապատիվ կյանք է ունենալու, եւ ի վերջո Հայաստան լինի ամբողջ հայ ազգի լինելու երաշխավորը, ահա իմ երազանքի ազգ, ու գիտեք դա ինձ թվում է դա այնքան ցածր նշաձող է, այնքան մինիմալ բան եմ ես ասում, որ այնքան իրագործելի է, բայց իրագործելու համար քաղաքական կամք է պետք, եւ ասում եմ, առաջին քայլը պետք է լինի արդարադատության համակարգ ստեղծելը, զրոյից, այսինքն մաքրել բոլորին, նորից զրոյից արդարադատության համակարգ ստեղծել, այլապես այսպես ոչինչ չի ստացվելու մեկը, միևնույն ամբողջ կեղծ է։ Իմեջ մի հարց առաջացավ, այո, եթե ձեզ առաջարկեին դինել Հայաստանի նախագահ, գիտեք, ես իհարկե այսպես շատ հետարքիր հարց է, բայց ես պատրաստ չեմ նման պաշտոնի, եւ համոզված եմ շատ ուրիշ ավելի արժանինները կան, եթե ես կարող եմ որևէ ձևով կարող եմ օգտակարել, միշտ պատրաստ եմ, բայց չէ տենց նախագահ եւ այլն, ուրիշ մարդիկ կան, որ ավելի լավ կարող են անել այդ ամենը, բայց ասեմ, որ այդ պատողանը ինչ որ բան անելու, գնալով նեղանում եւ փոքրանում է, ասենք մեզ շատ ժամանակ չեն տվել, մեր հարևաններ ունենք, որոնք պատրաստ են ես բզիկ-բզիկ անելու ցանկացած վարքյան, եւ այս վերջին ապրիլյան պատերազմը ցույց տվեց, ապացուցեց, որ չի կարող անհետևանք լինել երկրի քայքայումը 20-25 տարի, այսինքն իհարկե կրախի առաջ ես կանգնելու եւ լուրջ ազգային ապահովության խնդիրներ կունենաս, եթե տեսություն չունես։ Վերջը մի քիչ շատ դա բացական նոտայ վրա բանացի, ես ասեմ, որ ամեն ինչ շտկելի է, ամեն ինչ իրագործելի է, մենք կարող ենք 15 տարվա ընթացքում ունենալ 6 միլիոն բնակչություն ունեցող Հայաստան, անկասկած, անկասկած, բայց հիմա պետք է սկսենք, հիմա պետք է սկսենք, այս պահին, հենց այսօր, այլապես ասում եմ, մեզ շատ ժամանակ չեն տվել։ Այ ձեր ամենասիրած գրողը եւ ասեմ, ուրեմն ամենասիրած գրողս հիմա երևի շատերը կուզեին, որ ասեի, չգիտեմ, Շիրազ կամ Տերենիկ Դեմիրճյան կամ Սևակ, չէ, բայց պետք է ասեմ Ֆյոդոր Դաստայևսկին է ամենասիրած գրողս, պարզապես, որովհետեւ իր գրքի այդ հոգեբանական խորությունը, այո, հոգեբանական խորությունը ինձ շատ հոգեհարազատ է, շատ, ես այդ գրքերում շատ եւ նման մարդկանց եմ տեսնում եւ հակապատկերներ եմ տեսնում եւ այդ հատկությունները, այսինքն ամեն ինչ ոնց որ փորձում, չեմ փորձում, այդ մեխանիկորեն այդպես է ստանում, ես ինձ տեսնում եմ այդ պատմությունների մեջ ինչ որ մի դերում, վերջը շատ եմ սիրում եւ եւս մի բան, որ ես ասեմ, ռուս դասականներին շատ եմ սիրում, հիմա դա էլ, չգիտեմ, կարող է մարդկանց դուրը չգալ, սա այն դեպքում, երբ որ ես օրինակ ես Հայաստանի Ռուսաստանից կախվածության իրավիճակին խիստ հակառակ եմ, խիստ հակառակ եմ, շատ վնասակար եմ դա համարում, բայց ռուս դասականներին շատ եմ սիրում, ընդհանրապես արվեստը եւ գեղեցիկը ժողովուրդ եւ ընդհանրապես ազգություն չի ճանաչում, այո, պատերազմի խաղաղությունը ասեմ մեծ սիրով կարդացել եմ երեք լեզվով, մեծ բարձրացում ստացել, չնայած երեք չեմ ձանձրացել, երրորդ անգամ կարդալուցել, որտեղ ամեն տարիքում կարդալուց ուրիշ բան է, այո, անկասկած հաճախ եք սխալվում եւ
կարողանում եք ներողություն խնդրել ձեր սխալների համար։ Սխալվում եմ, հիմա հաճախ, թե ոչ հաճախ, տեսակ սուբյեկտիվ կլինի, որ ես ասեմ, երևի մյուսները պետք է ասեն։ Ես ինքս իմ մեջ շատ սխալներ եմ տեսնում, գտնում եմ, որ շատ եմ սխալներ գործում ու միշտ փորձում եմ ուղղել այդ սխալները կամ հաջորդ ին վրա աշխատել, որ հաջորդ անգամ նույն սխալը չգործեն։ Կարողանում եմ ներողություն խնդրել, այո, բայց ասեմ, որ ամենադժվար ներողը ես եմ ինքս իմ նկատմամբ, որը երևի շատ վատ հատկություն է այն իմաստով, որ երբ որ դու ներողամիտ չես ինքդ կնկարում, կյանքը չես կարող դիմացնել ներողին։ Չէ, հարցը դրան չի։ Դու կյանքդ ոնց որ արգելակում ես, դժվար է առաջ շարժվել, մինչև դու կարողանաս ինքդ քեզ ներել։ Հա, այդ իմաստով երևի չափից ավելի ես մի քիչ շատ եմ այդ կողմը, բայց մարդ եմ, կրկնում, ես փորձում իմ վրա միշտ աշխատել, թե թերություններ շատ ունեմ, ընդունում եմ 100%-ով։ Կամ մի բան, որի համար զղջում եք, ափսոսում եք։ Կամ մի բան, որի համար, դե շատ բաներ կան, իհարկե, գիտեք, այսպես դժվար է որ մեկը ասես, բայց կան, իհարկե կան։ Իհարկե կան։ Մի մարդ, ես չեմ պատկերացնում, արդյոք կան մարդիկ, որոնք, ասենք, 40 տարի ապրել են եւ որևէ բանի համար չեն զղջում, կամ եւ զղջանն էլ ինչ որ չի նշանակում տարապես դրա համար կամ ինչ կխոստովանեիք ինքներդ ձեզ։ Ինքս ինձ ինչ կխոստովանեի։ Դե արդեն սա ինքնախոստովանություն է, այո։ Այո։ Զարեն այն բացառիկ հայ մարդու հավաքական կերպարներից է, որ աշխարհի որ ծայրում էլ ապրելիս լինի, նա կապրի և կմնա որպես հայ, երբեք չկորցնելով հայ մարդու նկարագիրը։